Jednak ci konflikt będzie na Co? Նախ ներկայացեք խնդրեմ։ Ես Նիկան Ռուբեն Ասպարազի ֆինալուր։ Ներկայացեմ Ասպարազի դերձումն դարակ եւ մշակած։ Ասենք հանդային ձենքերի սասակակա Նիկոլ Միսկերի տակ անձային երկշկիտ գրավող շնայտինգի համար մինչև 300 մետր կշկիտ գրավող եւ շատ ձայներով։ Սա եւ սա։ Նաեւ նույն դրամաչափի տակ է նույն ուղղությունները անում։ Սա Ռեդինգտոնա մշակած հլած չիչասարկած ձայնի եւ քերակի ոչ պատմի համար հատիկայի ուղի վրա է սարկած։ Այս տարբերակները RPK-ի, ռուսական RPK-ի Kalashnikov-ի ուղղությունների վրա է արած, նշանուշն է ուժեղացրած, լավացրած սարկած գրավ մարիչ, ավելի էֆեկտիվ եւ ոտնակներ ավելի հարմար եւ բավականին լավ հաշվներ ունի։ Այս հաշվապահ Իգուալ Սուվեմերի տակ ցարկածա հատուկ ուղղությունների համար, ասենք թե կամերաներին այդ ընդհանրապես վերացնելու համար, ասենք թե դրամաչափը փոքր է, ընդհանրապես համար ես երկու ինչերը սարկատա մուսին հայացանի հիմքի վրա, ռուսական հիմ, բայց սա սարկատա ոչ սնայպինգի համար, սա սարկատա գիշերային հողը մշտական հլացիչովա, և նախատեսել է գիշերային սարկով կրատին, որ համբոքը քիչ էին, որ գիշերային սարկը նորմալ աշխատի։ Եվ ձայնը ձևափոխվել է, հա, իր քարակտերիստիկաներն է լավացել, հարմարությունն է, ճշտություններն է լավացել, ասենք որոշ բաների փողերն է փոխել, ավելի բարձր կարգի փողեր։ Մոտեցումները, որոնք դուք գնում եք դեպի քարակտերիստիկա լավացնելու համար, ամեն աշխարհում թե դրանք ուղղակի ձեր մտածումներն են։ Դե հրազենի մեջ նորություն անելը բավականին բարդ պրոցես է, 100 տարի վերջի 100 տարի մտածումն է, դա ընդհանրապես իր տեխնիկական խառակումը, չափանիշները լավացնելը, լավ ուղղական նշանով, գիշերային սարք, ավելի թեթև մետաղներ, այդ լավ ամփոփումներ, ավելի բարձր որակի դրանով կարաս ավելացնես, ուղեղացնես հեռավորությունը բանալես։ Ուրիշ էական փոփոխություններ, սկզբունքային փոփոխություններ հրազենի մեջ համարյա չկա վերջի 100 տարի անց։ Դե նշանոցները այստեղ չեն արտադրվում։ Հա, նշանոցները այստեղ չի արտադրվում, եւ իմաստ է չի արտադրել, որտեղ ասում է դա իսկ ի՞նչն է արտադրվում։ Այստեղ արտադրվում է, ասենք, թե խառակ բաների մեջ խլացուցիչները, փողերն է փոխվում, ուրիշ իշխայելով ասենք չի ակուսները, այստեղ արտադրվում է եւ դե ոչինչն է փոխվում, նայած չերականի նման հերասանի վրա ինչպես է լինում։ Այսինքն գորակական առումով քանի տոկոս արդյունավետությունը կարող է փոփոխությունից հետո լավագույն դերում։ Նայեք, ինչի՞ դա դրած։ Ոթե խնդիրը դրած է, ասենք թե դիվերսիոն խմբերի համար, ասենք թե կարելի ասել 80%։ Որևէ դեպքում կարելի էֆեկտիվ է, անձայն է, գիշերային սարքը դիմել գիշերը կարաս աշխատես կողքից, կողքի դիրքերն ու ուշադրությունն չի դասում, ուրեմն 80%։ Եթե դուք դիքից կրակում ձայնը կապ համա, բնականաբար եթե մենակ նշանոցն ես փոխում, ասում թե 20-30%։ Եթե նաև կախված այդ ինչ խնդիր ա ներված ձենքի դեմ, ինչ գործողություն և ինչ կարժեն այդ գործողությունը, ինչքան շատ վրենց ասում, ինչքան շատ բան։ Դուք որպես զինագործ ինչ եք կարծում, եթե պաշտպանության նախարարությունը մի այնպիսի պատվերի չեսի կարողանաք կատարել, թե երբեմն եղել ա, որ նաև պաշտպանության նախարարության պատվերի կատարին կետին ա։ Չէ, արդյունք եղել է պատեր, որ չկարողանաք կատարել, որպես զինագործ, այսինքն պահանջներ, որոնք ուղղակի հնարավոր չի եղել ավելի։ Չէ, պահանջները ներել են մասնագետ, պահանջները ռեալ են դրել,
ինչի՞ որ իրանք։ Հնարավորությունները դեք ասում։ Հա, չէ, չէ, հնարավոր։ Այդ մենի մեջ ամենայն դեպքը հնարավոր։ Որևէ մի բան հնարավոր է ամեն, եւ իրանք են հասկանում, որ ամենից առաջացնի ինչ բան։